Մենք, ինչպես արդեն ասացի, ունեցել էինք մոտավորապես 154 միլիարդ դրամի պակասուրտի ծրագրային ցուցանիշ, բայց փաստացի մոտ 65 միլիարդ դրամ նախնական գնահատականներով այն կկազմի, ընդ որում ծախսային մասում մենք մոտավորապես 134-135 միլիարդ դրամի չափ ծրագրից ավելի ցածր կատարողական ենք կանխատեսում, ոչ թե կանխատեսում, այլ նախնական գնահատականներով արդեն իսկ ունենք։ Ընդ որում այստեղ հատկանշական է այն, որ հենց արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերի դեպքում մենք ունենք մոտավորապես 54% չափ կատարման աստիճան,